պատվիրակությունը այցելել է Ստամբուլ, այն ժամանակ Կոստանդնուպոլիս, եւ ասել սուլթանին, ընդունելության են արժանացել սուլթանի մոտ։ Հիշեցնում եմ, 1918 թվական։ 1915 թվականից անցել է 3 տարի, եւ Դաշնակցության պատվիրակությունը սուլթանին ասում է հետեւյալը. Հայաստանը, հիշեցնում եմ, այն ժամանակ առաջին հանրապետությունն էր, իր անկախությամբ պարտական է Թուրքիային։ Այնպես որ գնացեք դուք ասեք, ինչ կա երիտթուրքերից, էլ չեմ ասում, որ Դաշնակցությունը Հայաստանում ներկայիս գործող միակ ուժն է, որը կոալիցիոն գործընկերություն է ունեցել երիտթուրքերի հետ։ Այնպես որ ով ինչից խոսա, դուք խոսացեք ձեր բաներից։ Բայց այսքանով չի ավարտվում Դաշնակցության էպոպեան, սիրելի գործընկերներ, որովհետև ես ուղղակի զարմանում եմ, էլի, ոնց են մեր դաշնակցական գործընկերները այդքան հանդգնություն ունենում, գալ էս ամբիոնի մոտից խոսել բանից, պետական շահից, անկախությունից, Հայաստանի Հանրապետությունից։ Եկեք նորից էլի վերհիշենք այս ուժը ինչի մասին է ընդհանրապես։ Հələ այն բան, դարի սկիզբը լավ, պահի տակ մոռանանք, մի քիչ համարենք դա, որ իրանք, չգիտեմ, համարում են, որ սխալվել են, չնայած դժվար թե։ Հայաստանը երբ որ անկախանում էր, Դաշնակցությունը դեմ է եղել Հայաստանի անկախացմանը, սա փաստագրված է։ Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Մարուխյանը 1988 թե 89 թվականին ասել է, որ անկախությունը այս պահին պետք չի։ Դաշնակցությունը մյուս երկու ավանդական կուսակցությունների հետ, եթե չեմ սխալվում, 1990 թվականին հրապարակային կոչով է հանդես եկել, կոչ անելով հայ ժողովրդին, այն ժամանակվա փողոցի հանրահավաքի մասնակից ամբողջ ժողովրդին, բան, հանգիստ մնալ, մեծ հաշվով չխաթարել այլ միութենական հանրապետությունների հետ հարաբերությունները։ Ու դուք այսքանից հետո եկել տենց բան եք, պետություն եք պաշտպանում, անկախություն եք պաշտպանում, բայց սա դեռ ամենը չէ։ Սա դեռ ամենը չէ, սիրելի գործընկերներ։ 2022 թվականին Դաշնակցությունը ծնում է իր հանրահայտ 004 շրջաբերականը։ 2022 թվական, ինչ է ասում այդ շրջաբերականում։ Ասում է երկու բան։ Ա, կա հավանականություն, որ Ռուսաստանը կարող է որոշել ուղիղ ենթարկեցնել Լեռնային Ղարաբաղը։ Եվ երկրորդը ասում է, որ հավանական միության դեպքում պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը որոշվի որպես մեկ փաթեթով, այսպես ասած։ Պարզ է, չէ՞, սենց էս պետք չի մեկին մեկ գումարելը, հասկացանք, որ ինչա նշանակում սա։ Բացի դրանից, ասում են, Լեռնային Ղարաբաղում պետք է իշխանափոխություն իրականացնել։ Այդ 004 շրջաբերականում են դա ասում 2022 թվին։ Գնանք 2023 թվական։ 2023 թվականին Դաշնակցությունը Քոչարյանով, Սերժ Սարգսյանով իշխանափոխություն են իրականացնում Լեռնային Ղարաբաղում, դրանից մի քանի օր հետո Լեռնային Ղարաբաղը հայաթափվում է, էթնիկ զտում է տեղի ունենում։ Հիմա էս, դե, ասում եմ, դուք Էնվերից խոսեք, Թալեաթից խոսեք, Սուլթանից խոսեք, էլ մոռացա ասեմ նաև, որ 1920 թվականին էլ Դաշնակցությունը դիմել է Աթաթուրքին, կոչ անելով աջակցել Հայաստանի կառավարությանը, այսինքն Դաշնակցությանը, ընդդեմ բոլշևիզմի։ Այնպես որ դուք կողմնորոշվեք։ Մի վայրկյան, մի վայրկյան, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Հիմա ուրիշ բանի ես անդրադառնամ։ Նաև պատահական չի, որ մեր դաշնակցական գործընկերները հիմա սենց ավելի են փորձում ակտիվանալ, որովհետև իրանք ըստ էության շարժվում են 004 շրջաբերականի տրամաբանությամբ։ Օրինակ, պատահական չի, որ իրենց աջակցությամբ այսօր Գյումրիում քաղաքապետ ընտրված Վարդանիկը, ինքն իրեն է այդպես անվանում, ամենայն հարգանքով, Վարդանիկը, այսինքն կոմունիստ հավատացյալ Վարդանիկը, եւ ես կարծում եմ, որ սա նոր խոսք է համաշխարհային քաղաքագիտության մեջ, հայտարարեց, որ ինքը կողմ է, որ Հայաստանը Բելարուսի օրինակով դառնա միութենական պետության մաս։ Ինչը, ի դեպ, Դաշնակցության 004 շրջաբերականի ուղիղ իրագործումն է։ Այնպես որ, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ, այստեղ հնչեց, որ Դաշնակցությունը ինչ, կոմունիստների հետ ինչ կապ ունի։ Ձեր ցավը տանեմ, ախր դուք կոալիցիայի մեջ եք եղել երիտթուրքերի հետ, դուք համագործակցել եք սուլթանի հետ, դուք համագործակցել եք հնչակների հետ, դուք համագործակցել եք կոմունիստների հետ, հանրապետականների հետ, ՔՊ-ի հետ էլ, ՔՊ-ի հետ էլ, Ինչ ասեմ, սենց փորձում էիք համագործակցեք, բայց կեսից որոշեցիք, որ մենք ձեր բանի, այն ավանդական կոալիցիոն գործընկերների պես չենք, տենց որոշեցիք գնալ ձեր ճանապարհով։ Բայց հա, դուք բոլորի հետ կհամագործակցեք, դուք խնդիր չունեք դա անելու, հասկանում եք։ Տեսեք, ասում եմ, քաղաքական ուժը ուրիշ ինչ պիտի անի, հեչ, ոչ մի բան, քաղաքական ուժը պիտի բոլորի հետ համագործակցի, պետք է նույն հարցի շուրջ 10 իրարից հաջորդ բան տարբերվող դիրքորոշում հայտնի, պետք է երկիրը անկախանալու ժամանակ դեմ արտահայտվի անկախությանը, հետո բոլորին ասի, որ դուք դավաճաններ եք եւ սրիկաներ եք։ Էդ պիտի անի քաղաքական ուժը։ Արանքում էլ պետք է կոալիցվի Ռոբերտ Քոչարյանի հետ, բայց երբ որ Ռոբերտ Քոչարյանի բանը թիկնազորը տանդազանանի եւ սպանի Դաշնակցության ներկայացուցիչի մի հատ ծպտուն չհանի, պետք է թալանի ժամանակ կոալիցիայի մեջ լինի Դաշնակցությունը ու մի ծպտուն չհանի, սենց, հիմնականում սենց։ Այնպես որ հարգելի գործընկերներ, այնպես որ հարգելի գործընկերներ, խնդրում եմ գոնե ազնիվ եղեք ու մի բան արեք, էլի ձեր հստակ դիրեկտիվը տրված 004 շրջաբերականով մի քողարկեք հայրենասիրության տակ, էս ինչի տակ, այն ինչի տակ։ Ձեր ուժը, ձեր ուժը, ձեր ուժը նպատակաուղղված աշխատում է Հայաստանի անկախության դեմ, ձեր նպատակը Հայաստանի անկախության վերացումն է, ու դուք աշխատում եք այդ ուղղությամբ, բայց ես ձեզ ուզում եմ ասել, բայց ես ձեզ թող լսի ձեզ դատախազությունը, բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ ձեր մոտ սա այս անգամ չի հաջողվելու, ոչ ձեր մոտ է հաջողվելու, ոչ ձեր տարբեր կոալիցիոն գործընկերների մոտ է հաջողվելու տարբեր տարիների, ընդերից մինչև ընդեղ։ Շնորհակալություն։